Պարոն Քարթոշյան, նախ ուզում ենք շնորհավորել գրքի շնորհանդեսի կապակցությամբ։ Այսօր պարոն Կարապետյանի Արցախի մանրատեղանունները գրքի շնորհանդեսն է։ Ինչ կասեք այս առիթով, ինչ աշխատանքներ են տարվել հրատարակման համար, մի քանի խոսքով ներկայացնեք։ Ուրեմն գիրքը Հանրությանը կարծում եմ հայտնի է, որ 2004 թվականից մեծ մասամբ պատրաստ է եղել, բայց ինչ-ինչ պատճառներով չի հրատարակվել։ Մենք ուրախ ենք, որ հովանավոր է գտնվել և Մարիլու և Բեգոր Բապազյանները, Թումոյի ղեկավարները, նրանք են հովանավորել գիրքը, որ հրատարակվի։ Անշուշտ աշխատանքները առաջին հերթին կատարվել է 2000-ական թվականներին, Սամվել Կարապետյանը ինքը տարբեր Արցախի և Հյուսիսային Արցախի տարբեր գյուղեր, հայաբնակ հիմնական գյուղերը շրջելով հավաքագրել է այդ գյուղերի հանդամասերում գտնվող մանրատեղանունները։ Դրանք շատ կարևոր են, որոշները նույնիսկ հիշատակվում են միջնադարյան վիմագրերում, տարբեր վավերագրերում, հետևաբար սերունդ փոխանցվել է, և սա ևս մի ապացույց է, որ արցախցին դարերի վեր և սերունդ ապրել է նույն վայրում, հետևաբար նա բնիկ է և գրում է իր հայրենիքի ամեն մի տեղամասի և մանրատեղանունի անվան տեղեկությունը իր մեջ, և սա նաև համամարդկային, այսինքն ոչ նյութական մշակույթի այս հատվածը համամարդկային արժեք է։ Պարոն Քարթոշյան, այսօր Ադրբեջանը Արցախի բռնազավթված տարածքներում իրականացնում է սպիտակ ցեղասպանություն, նույն ինքը մշակութային ցեղասպանություն։ Արդյոք այս գրքով հնարավոր է փրկել այն ամենը, ինչը որ այսօր Ադրբեջանը փորձում է ջնջել։ Գաղտնիք չէ, որ մանրատեղանունները ամենաարագ մոռացվող տեսակն են ոչ նյութական մշակույթի, որովհետև եթե տեղում բնակիչը, բնիկը տեղում չէ, հետևաբար այո, կարող է ժամանակի ընթացքում հիշի իր հայրենի գյուղի անունը, բայց արդեն հանդամասերի, գյուղատեղիների, լեռների, ձորերի անվանումները դժվար, առաջին սերունդից հետո դժվար դե հիշի։ Սա նաև ցեղասպանության մի տեսակ է, որը Ադրբեջանը իրագործում է բնիկներին, Արցախի բնիկներին, օրինակ Հադրութի, Հյուսիսային Արցախի բնիկներին դեղահանելով, մի քանի սերունդ հետո այդ բնիկները մոռանալու են իրենց մանրատեղանունները։ Հետևաբար այս գիրքը գալիս է փրկելու այդ մանրատեղանունները։